Բարի երեկո։ Օրվա տեղեկատվությամբ դուք դիտում եք առաջինի գլխավոր թողարկումը։ Այսօր ծրագրում։ Եվրանեսը պետք է դառնա տարածաշրջանային համագործակցության հարթակ։ Նախագահացան այսօր ընդունել է եվրոպական պատգամավորների պատվիրակությունը։ Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունների քննարկմանը խոսվել է նաև առաջիկա խորհրդարանական ընտրությունների մասին։ Սոցիալիստներ առաջիկա խորհրդարանական ընտրությունների արդյունքների կանխատեսումներով, սոցիոլոգները եւ քաղաքական դաշտի հիմնական խաղացողները քննարկում, որ գերում է քաղաքակրթվածության մակարդակով։ Քաղաքագետ Կարեն Բեկարյանը Շոբանջայի անկախության առաջիկա հանդրաքվեի եւ Արցախի խնդրի կարգավորման զուգահեռների մասին։ 6-րդ մահապորտ։ Անհայտ համագործակցները կրակ են բացել Աֆրազիայի նախագահի ավտոշրջան ուղղությամբ։ Զոհվել է թիկնապահ, ռազմական ուղղաթիռները փնտրում են ահաբեկիչներին։ Նախպաշտոնական հանդիպումների մասին Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է Եվրոպական խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի պատվիրակությանը Եվրոպական խորհրդարանի պատգամավոր պատվիրակության ղեկավար Անդրեյ Կովաչևի գլխավորությամբ։ Նախագահը ողջունել է եւ կարեւորել պատվիրակության այցը մեր երկիր։ Այս օրինակ այս ելույթներն ու շփումները Սերժ Սարգսյանի խոսքով լավ հնարավորություն են տեղում ցանոթանալու իրավիճակին եւ օբյեկտիվ կարծիք կազմելու։ Հարաբերական ղեկավարը եւ Եվրոպայի խորհրդի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի պատվիրակության անդամները քննարկել են 2010 թվականի հուլիսից մեկնարկած Հայաստան-Եվրամիություն ասոցիացիան համաձայնագրի շուրջ բանակցությունների ընթացքը, անդրադարձել Հայաստանի եւ տարածաշրջանի վերաբերյալ զեկույցի նախապատրաստմանը։ Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է նաեւ Եվրանեստի խորհրդանական վերաժողովի պատգամավորների պատվիրակությանը։ Սերժ Սարգսյանն ընդգծել է, որ Հայաստանն ի սկզբանե ողջունել է Եվրամիության երկրների եւ Եվրամիության արևելյան հարևանների միջև համագործակցության խորհրդարանական պլատֆորմի Եվրանեստի հիմնումը եւ համարում է, որ այն կարող է դառնալ արևելյան գործընկերության առաջխաղացմանն ու տարածաշրջանային համագործակցության զարգացմանն օժանդակող հարթակ։ Անկախությունից ի վեր եվրոինտեգրման ճանապարհն ընտրած եւ նույն արժեքները դավանող Հայաստանը նախագահի խոսքով պատրաստ է բարեփոխումների արդյունքում վերադառնալ իր ակունքներում գտնվող այն արժեհամակարգին, որի կրողն է եղել հայ ժողովուրդը եւ որի վրա այսօր կառուցվում է ընդհանուր Եվրոպա։ Հանդիպանը նախագահ Սարգսյանը պատասխանել է նաեւ պատգամավորների հարցերին, որոնք վերաբերել են Հայաստանում առաջիկա խորհրդարանական ընտրությունների կազմակերպման ու անցկացմանը, Եվրանեստից եւ մասնավորապես սոցիալական կրթության, մշակույթի եւ քաղաքացիական հասարակության հարցերով հանձնաժողովից Հայաստանի ակնկալիքներին, Հայաստանի տնտեսությանն ու ժողովրդավարության ուղղության բարեփոխումներին, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում, Հայաստանի դիրքորոշմանն ու բանակցային գործընթացի վերջին զարգացումներին։ Այսօր առավոտյան Եվրանեստ խորհրդարանական վերաժողովի պատվիրակությունն այցելել է Ծիծեռնակաբերդ, հարգանքի տուրք մատուցել Մեծ Եղեռնի Զոհերի հիշատակին, ծաղիկներ խոնարել Անմա Կրակի առջև։ Այնուհետև ազգային ժողովում մեկնարկել է սոցիալական հարցերի, կրթության, մշակույթի եւ քաղաքացիական հասարակության հարցերի մշտական հանձնաժողովի հանդիպումը, որն ի դեպ առաջին անգամ է տեղի ունենում Եվրոպական խորհրդարանից դուրս։ Այսօր եւ վաղը մշտական հանձնաժողովը կքննարկի քաղաքացիական հասարակության հզորացման, աղքատության ու հասարակական օտարման դեմ պայքարի թեմաներով զեկույցները։ Եվրոպական բույն բոլորի համար կամ վերադարձ դեպի արմատները Եվրանեստի ոչ պաշտոնական բացատրությունն է։ Եվրամիության սահմաններից դուրս Եվրանեստն առաջին նիստն է գումարում, ըստ արարողակարգին նախարգանքի տուրքն է ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հուշամատյանում գրեցի, հայ ժողովուրդը վայելում է Եվրոպական հանրության հարգանքը, մենք ձեր կողքին ենք, դուք պետք է ուժեղ լինեք։ Վահան Հովանիսյանը չի հիշում դեպք, երբ որևէ պատվիրակություն Հայաստան այցելի ու ծիծեռնակաբերդ չբարձրանա, երբ Հայաստանն անկախ չէր 87-ին Եվրախորհրդարանը ճանաչեց ցեղասպանությունը։ Այդ որոշման պատասխանատվությունն են կրում պատգամավորները, որոնց երկրները թեև չեն ճանաչել ցեղասպանությունը, բայց այստեղ են։ Ադրբեջանցիները չկան, բայց ես չեմ էլ կարծում, որ կարելի էր ակնկալել նրանց այստեղ ներկա լինելը, ոչ ոք նրանց դա չի պարտադրել։ Եթե իրենց ինչ-որ տեղ պարտադրել են չգալ, ապա դա տեղի է ունեցել Հայաստանի սահմաններից դուրս։ Ադրբեջանցիների վերաբերմունքից կախված կլինի հայ գործընկերների վերաբերմունքը։ Արտագնա հաջորդ նիստն ապրիլին Բաքվում է լինելու։ Ադրբեջանական պատվիրակությունն այստեղ է երկու գուլիևներ Ռովշան Ռզաև կազմով։ Ինչու էին վաղ առավոտյան պատվիրակության կազմից դուրս մնացել, առայժմ կլռեն։ Վաղը հարցազրույց կտամ, այսօր ոչ։ Ազայ Գուլիևը չլռեց, երբ ձայնի իրավունքը դահլիճում նրան հասավ։ Ադրբեջանական պատվիրակությունն ամբողջ կազմով է, դա էլ ըստ Գուլիևի վկայում է, կարևորում են Եվրանեստը։
Ունենք հակամարտություն, որը հակասում է տարածաշրջանային խաղաղությանն ու կայունությանը։ Եվրանեստը կարող է լավ հարթակ լինել անվտանգության առնչվող հարցերի քննարկման համար, որում պետք է ներգրավել նաև քաղաքացիական հասարակությանը։ Եվրանեստը համախմբել է միասնության ամրապնդման ուղղված ընդհանուր նպատակի շուրջ դիմագրավելու մարտահրավերները, նոր բաժանարար գծեր ստեղծելու գայթակղությանը, ընդգծեց ազգային ժողովի նախագահը։ Մեր ներգրավումը Եվրանեստում տեսնում ենք երկու փոխ լրացնող սկզբունքների հիման վրա։ Մի կողմից դա մեր հոգևոր միասնության սկզբունքն է, մյուս կողմից դա տարբերակման սկզբունքն է։ Եվրոմիության հետ համագործակցության խորացումը և ինտեգրման գործընթացը պետք է պայմանված լինեն յուրաքանչյուր առանձինատամ պետության արձանագրած առաջընթացով։ Ըստ Սամվել Նիկոյանի, Եվրանեստնեական կշիռը հաղորդում խորհրդարանական դիվանագիտությանը, քաղաքական օրակարգում պետք է լինեն վիզային ռեժիմի դյուրացումը, Եվրամիության հետ խորը և համապարփակ ազատ առևտրի տարածքի ստեղծումը ու ասոցացման համաձայնագիրը։ Օգտագործենք այս եզակի հնարավորությունը գործընթացն առաջ մղելու և զերծ մնալու Եվրանեստը անիմաստ վիճաբանության ամբիոն վերացելու գայթակղությունից։ Հանձնաժողովի նկատմամբ հետաքրքրությունն աստիճանաբար մեծանում է, համանախագահ Զաքարյանը ներկայացրեց զեկույցը, որն ընդգծում է քաղաքացիական հասարակության դերը ժողովրդավարության օրենքի գերակայության ամրապնդման գործում։ Լիտվացի համանախագահն էլ եզրափակում է, Եվրանեստի նպատակն է բացահայտել յուրաքանչյուր երկրի թույլ կողմն ու գտնել լուծումներ։ Մայա Խաչատրյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Օրերս Եվրամիության անդամ երկրները հավանություն են տվել Հայաստանի հետ խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու բանակցության մեկնարկին։ Հիշեցնենք, դա ասոցիացման համաձայնագրի բաղկացուցիչներից մեկն է։ Ընդհանուր առմամբ Հայաստանն ու Եվրամիությունը համաձայնագրի 28 բաժիններից ավարտին են հասցրել 22-ը։ Խորն ու համապարփակ ազատ առևտրի գոտու ստեղծման բանակցությունը ենթադրում է տնտեսական ամբողջ դաշտում Եվրամիության չափանիշների ներդրում։ Դա նշանակում է, որ արտադրության, առևտրի ու ծառայությունների մատուցման բոլոր ոլորտներում մեր երկիրը պետք է համապատասխանի եվրոպական չափանիշներին։ Հայաստանի սպառողի համար արտադրված կամ ներմուծված ապրանքներն անվերապահորեն կլինեն նույն որակի, ինչ Եվրոպայում։ Բնականաբար դա բարերարահաս դեցություն է գործելու նաև բիզնես միջավայրի վրա։ Նայեք, թե սպառողի, թե արտադրողի, թե ընդհանրապես Հայաստանում գործող տնտեսական դաշտը բերվում է մի մակարդակի, որը համահունչ է եվրոպական չափանիշներին, որը ճանաչելի է եվրոպական գործընկերների համար, որը մուտք է տալիս Հայաստանի բիզնեսին եվրոպական 500 միլիոնանոց շուկա, որը սպառողին Հայաստանում հնարավորություն է տալիս վստահություն ունենալու, որ չափանիշները, որոնք մենք բոլորս համաձայն ենք, որ բարձր չափանիշներ են, Եվրոպա, այդ չափանիշները կիրառել են այստեղ մեր շուկայում, ներքին շուկայում, և որ վստահություն կա տնտեսական դաշտի հանդեպ։ Հիշեցնեմ, որ հատգործնախարարի տեղակալ Զորաբ Մնացականյանին ես սպասում եմ այսօր հարցազրույցի եթերաժամին 23:15-ին։ Պետական սահմանների արդյունավետ կառավարման համար հայաստանցի մասնագետները կանցնեն վերապատրաստում։ Մեկ ամսից կսկսվի Բակրատաշեն, Գոգավան, Բավրա սահմանային մաքսակետերի աշխատակիցների վերաորակավորումը, սահմանային անցակետերին ցուցաբերվի տեխնիկական աջակցություն։ Գործընթացը ավարտին կհասցվի 2 տարում։ Ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը և Եվրամիության արտաքին սահմաններում համագործակցության օպերատիվ կառավարման գործակալության գործադիր տնօրենը ստորագրել են համաձայնագիր, ըստ որի մեր երկրում ներդրվելու է սահմանների կառավարման միջազգային լավագույն փորձը։ Եվրամիության անդամ երկրներն ու Հայաստանը կխորացնեն համագործակցությունը արտաքին սահմանների կառավարման ոլորտում և կպայքարեն սահմանային հանցագործությունների դեմ։ Խոսքը բոլորովին նոր որակի, արդեն բովանդակային համագործակցության մասն է։ Մի բանա, որ դուք կունենաք լավ գեղեցիկ շենք, բայց բոլորովին այլ բանա, որ այդ շենքում գտնվող պետական մարմինների ներկայացները կարողանան ճիշտ աշխատել, ուրեմն միասնական կապի մեջ լինել Եվրոպական Միության հետ, իրար հետ, այսինքն սա նշանակում է բովանդակային նոր ինստիտուցիոնալ մեխանիզմի ստեղծումը։ Համաձայնագրի ստորագրմանը կհետևի գործողությունների ծրագրի մշակումը այս և հաջորդ տարիների համար։ Իրականացվելու է տեղեկատվության փորձի փոխանակում, մասնագետներն էլ կանցնեն վերապատրաստման դասընթացներ։ Այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ քաղաքագետ Կարեն Բեկարյանը զուգահեռներ է անցկացրել Շոտլանդիայի անկախացման սպասվող հանրաքվեի և Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացի միջև։ Քաղաքագետը հատկապես ուշադրություն է հրավիրել ազգային հարցի խաղաղ քննարկումների վրա, մատնանշելով խնդրի նկատմամբ և Անգլիայի, և Շոտլանդիայի քաղաքակիրթ վերաբերմունքը։
Շոտլանդիան իր 4 դարի անկախությունը ձեռք բերեց 14-րդ դարի սկզբին 1314 թվականին Բեն Նոկբեռնի հռչակավոր ճակատամարտում անգլիացիներին ջախջախելուց հետո։ Պատմական իրադարձության 701-ի նախաշեմին 2014 թվականին այս երկրում նախատեսվում է անցկացնել հանրաքվե։ Այո թե ոչ անկախությանը, շոտլանդական հասարակությունը դեռևս չունի հստակ ու միանշանակ կողմնորոշում։ Կարծիքները երթևված են բանակցություններն ակտիվ։ Ինչն է ամենահետաքրքիրը Եվ ներող կլինեն մեր այնտեղի գործընկերները բարի նախանձ առաջացնողը։ Ինքը դեբատը եւ քաղաքական մշակույթի աննկարագրելի բարձր մակարդակ ուղակի զարմացնում է եւ դա որևէ եզր չունի մեր տարածաշրջանում որևէ ուղակի համաձայն անելու։ Արմեդիայի հեղինակային թիմն օրերս է վերադարձել Շոտլանդիայից Միացյալ Թագավորության եւ Շոտլանդիայի միջև ընթացող քաղաքական գործընթացը, հայ մասնագետներին հետաքրքրել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման տեսանկյունից։ Խումբը սակայն զարմացած է մնացել։ Շոտլանդիայում տիրում է հանդուրժողականության մթնոլորտ, այն դեպքում, երբ գործող 5 կուսակցություններից 3-ը դեմ են անկախացմանը, նպատակահարմար համարելով, որ իրենց երկիրը մնա թագավորության կազմում։ Չկա ոչ մեկի մոտ խնդիր անվտանգության, ֆիզիկական անվտանգության, ուժի սպառնալիքի, ուժի կիրառման եւ դեբատները ամբողջապես երկու կողմից են, թե անգլիական կողմից կամ բրիտանական կողմից, թե շոտլանդական կողմից, ընդհանում են բավականին ցիվիլ երկխոսության պայմաններում։ Երկխոսության այս բարձը մակարդակին ըստ Բեկարյանի Շոտլանդիան եւ Անգլիան հասցել են միասին։ Եթե այնուամենայնիվ Շոտլանդիան հանրաքվեի արդյունքում անկախանա, երկրում ծայրահեղ արձագանքները կբացառվեն, հեղինակային խմբին վստահեցրել են Շոտլանդիայի ընդդիմադիր ուժերը։ Վստահությունը, որ ժողովրդի քվեն լինելու է իրական վերլուծաբանի խոսքով մտածելու տեղիք է տալիս հատկապես մեր տարածաշրջանում։ Սա հարավային Սուդանն էլ չի, սա անգամ Կոսովո չի։ Մենք գործ ունենք հիմա մի իրավիճակի հետ, որ շատ ավելի կարևոր է Եվ շատ ավելի իր մեջ կրող իմաստ ու կշիռ ունի ինքը գործընթացը, քան անգամ արդյունքը։ Միայն այն հանգամանքը, որ այսօր ոչ մեկը չի պնդում, որ Շոտլանդիայի անկախության խնդիրը, օրինակ, հա, պիտի քվեարկվի հանրաքվեով ողջ Միացյալ Թագավորության տարածքով։ Ոչ մեկը հարցականիչ տակ չի դնում այդ ժողովրդի իրավունքը իր ապագայի վերաբերյալ քվեարկություն կազմակերպելու։ Ոչ մեկը հարցականի տակ չի դնում դրա արդյունքները ընդունելը այդ հանրաքվեի, երբ որ այնտեղի կունենա։ Եվ ամենակարևորը, դրան ձելնելով, ոչ մեկը մյուսի վրա թուր չի ճոճում։ Վերլուծաբան Բեկարյանն ի դեպ նկատում է, որ տարիներ շարունակ Ադրբեջանում, եթե ոչ պետական, գոնե վերլուծական մակարդակով շոշափվում էր Մինսկի խմբում Ֆրանսիայի համանախագահությունը Անգլիայով փոխարինելու նպատակահարմարության մասին, բայց վերջին շրջանում այդ խոսակցություններն էլ են դադարել։ Շոտլանդիայի հանրաքվեի օրինակը վերլուծաբանի համոզմամբ աննախադեպ կլինի աշխարհի և այդ թվում հայ ժողովրդի համար, անկախ նրա արդյունքից։ Լուսնե Մկրտչյան, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։ Ներհայաստանյան թեմաների մասին։ Խմելու ջրի հետ կապված խնդիրները աշտարակ Մասիս, Էջմիածին քաղաքներում եւ Հարակից 15 գյուղերում շուտով կպակասեն։ Այսպես, խողովակային ցանցը նորոգվելու է։ Կնվազեն ջրի աղտոտման դեպքերը, մատակարարման տևողությունը օրը 12 ժամից կհասցվի 17-ի։ 21,000 բնակիչների տներում ջրաչափեր կտեղադրվեն։ Նախատեսված այս աշխատանքներն իրականացնելու նպատակով Համաշխարհային բանկը 15 միլիոն դոլարի վարկային նոր ծրագիր է հաստատել։ Որոշումը Վաշինգտոնում ընդունվել է այս գիշեր։ Հայ ջերմուխ կոյուղի ընկերությանը տրամադրվող գումարը Հայաստանի կառավարությունը կհամաֆինանսավորի 3 միլիոնի չափով։ Արդյունքում համայնքային ջրամատակարարման ծրագրի հերթական փուլով կլուծվի Հանրապետության 18 բնակավայրերում ապրող 133,000 սպառողի խմելու ջրի հարցը։ Հաջորդը, շարունակելով Հանրապետական կուսակցության նախադրական ծրագրի ձևավորման քննարկումները կուսակցական ակտիվի հետ, վարչապետ Սարգսյանը 3 հանդիպում է ունեցել Արմավիրի մարզում, որին ներկա են եղել մարզի տարբեր համայնքների ղեկավարներ, կուսակցության ակտիվիստներ։ Վարչապետը ներկայացրել է անցած տարիների գործունեության հաշվետվությունը, նշել առաջիկա աշխատանքի հիմնական ուղղությունները։ Տիգրան Սարգսյանը վստահեցրել է, որ մեծ ռեսուրսներ են ուղղվելու տարածքների համաչափ զարգացմանը, մասնավորապես կարևորվելու են համայնքներում ջրի, ճանապարհների և մյուս ենթակառուցվածքների խնդիրները։ Արմավիրի մարզում հանրապետական կուսակցության շարքերը համալրեց մոտ 500 մարդ, նրանցից 6-ին կուստոմսերը հանձնեց հանրապետության վարչապետը կուսակցության ներկայացուցիչների հետ ՀՀԿ-ի նախընտրական ծրագրի քննարկումն սկսելուց առաջ։ Մարզային այս հանդիպումներին հարցերի մի մասը պարզապես մարդկանց անհանգստացնող խնդիրներին է վերաբերում։ Հանրապետականը մտադիր է էապես զարգացնել երկրի տնտեսությունը, արդեն կոնկրետ լուծումներ ունի առանձին հարցերի շուրջ, սակայն բոլոր հանդիպումներում նախ իր պարտքն է համարում անցած 5 տարիների կառավարման հաշվետվությունը ներկայացնել։ Իսկ այդ
տարիները զերծ չէին խոշոր մարտահրավերներից։ Երկիրը հենց հանրապետականների ղեկավարությամբ է հաղթահարել ռուս-վրացական պատերազմի համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի հետևանքները։ Միևնույն ժամանակ այդ դեպքերը ցույց տվեցին մեր տնտեսության խոցելիությունը եւ դիվերսիֆիկացիայի ցածր աստիճան։ Շատ դեպքերում երկրի ղեկավարությունը գնացել է ոչ պոպուլյար քայլերի։ Հանքարդյունաբերողներին միլիոնավոր դրամների պետական աջակցությունն այնուամենայնիվ տրամադրվեց, չնայած քննադատություններին։ Եվ դա մեզ հաջողվեց, եւ այդ գործողությունը արդարացված էր, որովհետեւ ընդամենը 6 ամիս հետո համաշխարհային շուկայում գները վերականգնվեցին եւ մեր խոշոր ձեռնարկությունները ամբողջությամբ վերադարձրեցին պետական միջոցներ։ Սակայն մեր տնտեսության թույլ կողմերը, որի հայտ եկան այդ մարտահրավերների հաղթահարման ժամանակ, հանրապետականին ստիպել են իր նախընտրական ծրագրում ավելի մեծ ուշադրություն դարձնել բոլոր ճյուղերին և արդյունաբերության զարգացման համար առավել հասցեական ծրագրեր կազմել, մեծ թվով աշխատատեղեր ստեղծել և էապես փոխել սոցիալական քաղաքականությունը, ոչ թե նպաստներ տրամադրելով, այլև աշխատունակ մարդուն առաջին հերթին աշխատանքով ապահովել։ Հանրապետականի ամենաառանցքային անելիքը սովորական մարդու կյանքն էապես բարելավելն է լինելու, որ հայաստանցու համար իր երկրում ապրելը լինի հարմարավետ և ցանկալի, այդ թվում գյուղում։ Իսկ դա նշանակում է առաջի հերթին ենթակառուցվածքներ, առաջի հերթին ճանապարհաշինարարություն և այն ծառայությունները, որ այսօր Երևան քաղաքում ստանում են քաղաքացիները, պետք է հասանելի լինեն նաև գյուղում։ Նույն միջոցով ՀՀԿ-ն ծրագրում է հասնել տարածքների համաչափ զարգացման և առաջիկա 5 տարիներին կապիտալ ներդրումներն ուղղել դեպի մարզեր և առաջին հերթին աղքատ 125 համայնքներ։ Ակտիվ հանրապետականների հարցերի մեծ մասը հենց ենթակառուցվածքների ներվերաբերում։ Նրանցից մեկն առաջարկեց միասնական լուծում գտնել բոլոր այն միջհամայնքային ճանապարհների կառուցման համար, որոնք հազարամյակի մարտահրավերի ծրագրերի դադարեցման արդյունքում կիսատ են մնացել։ Խոսքս վերաբերվում է Խանջյան, Նորավան Խանջյան, Լուկաշին այդ ճանապարհահատվածին, որը որես 2 տարի է կանգ առել։ Բավականին մեծ աշխատանք է կատարվել այդ ճանապարհի վրա, բավականին գումարներ են ծախսվել, բայց վերջնական լուծում չի ստացվել։ Լուծումն արդեն գտնված է, կառավարությունը բանակցություններ է վարում։ Բանակցային գործընթացում մենք շուրջ $40 միլիոն ակնկալում ենք համաշխարհային բանկից վարկային միջոցներ, որպեսզի միջհամայնքային ճանապարհների այդ ծրագիրը հասցնենք իրենց ավարտին։ ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Հրանուշ Հակոբյանն էլ նշեց, որ ակնհայտ են գյուղերում փոփոխությունները, կառուցվում են հիվանդանոցներ, դպրոցներ, ճանապարհներ ու ջրագծեր, սակայն իհարկե խնդիրներն էլ շատ են, որոնք պետք է լուծվեն առաջիկա տարիներին։ Արմինե Ուդումյան, Ռոմիկ Խաչատրյան, առաջին լրատվական։ Երևանում այսօր խոսել են սոցիոլոգները, ներկայացվել են հերթական սոցհարցումների արդյունքները, առաջիկա խորհրդանական ընտրությունների վերաբերյալ։ Իմ գործընկերը մեկտեղել է և տվել սոցիոլոգներ Ահարոն Ադիբեկյանի և Գևորգ Պողոսյանի չապումները համեմատելու հնարավորություն։ Տվյալներն առնչվում են ներքաղաքական մրցակցության այս փուլին։ Հաջորդ հարցումները կլինեն Գարնան Շեմին, Տաքերն ընկնելուն պես։ Պատրաստ է հասարակական տրամադրությունների վերջին պատկերը ըստ սոցիոմետրի չափումների։ Երկու խոշոր խաղացողներ, եթե նրանք դառնեն Ախոյան և մրցակից, դա բավականին դրական արդյունքներ է բերում։ Խոսքը ՀՀԿ, ԲՀԿ մրցակցության մասին է, ըստ Ադիբեկյանի դրանից ժողովրդավարությունն իրեն լավ կզգա։ Նրանց կացրած հարցումներով հայ ընտրողների կողմնորոշումներն այսպիսին են. ՀՀԿ 39%, ԲՀԿ 36%, ՀԱԿ 85%, ՀՅԴ 61%, ՕՅԵԿ 51%, Ժառանգություն 51%։ Իհարկե այս տվյալները դեռ կփոխվեն, ասում է Ադիբեկյանը, բայց վստահեցնում, ԲՀԿ-ն կմնա երկրորդը, չի դառնա երրորդը։ ՀԱԿ-ի դիրքերն այս պահին նահամեստ է գնահատում։ Բայց ով կարող են նրանք միտիգային քարոզարշավը բերի ավելի մեծ արդյունքներ, տեսնենք, կչապենք և կգնահատենք։ Պայքարն այնուամենայնիվ ծավալվելու է Բարգավաճ Հայաստանի ու Հանրապետականի միջև, վստահ է Ահարոն Ադիբեկյանը, հայկական սոցիոլոգիական ասոցիացիայի նախագահն էլ բանաձևերով ներկայացրեց իր հարցման արդյունքը։ Պատկերը նույնն է, 2-1, այսինքն ՀՀԿ, ԲՀԿ գումարած ՀԱԿ։ Պարզ երևում է, որ սրանք անցնող կուսակցություններին։ Սոցիոլոգ Պողոսյանի հաշվարկով ընտրողների 75%-ի ձայները կբաժանվեն հենց այս երեք ուժերի միջև։ Մնացած փոքրիկ տոկոսներն ըստ նրա կբաժանվեն ՕՅԵԿ-ի, ՀՅԴ-ի ու ժառանգության միջև։ Նրանք պետք է չարչարվեն նաև չկողմնորոշված 15%-ին գրավելու համար։ Խորհրդարանական բանաձևն ըստ Պողոսյանի ստացվում է 2-1, 3։ Այս 6-ից ոչ մեկն էլ մեծամասնության չի հասնի, վստահ է սոցիոլոգը։ Իդեպ հարցումները ցույց են տալիս, որ հայ ընտրողն ունի առանձնահատկություն։ Կան դժգոհություն կյանքից, կենսամակարդակից, իշխանություններից, բայց միևնույն է, բոլոր դեպքերում մեծ ամասնությունը ընտրողների ձայները տալիս են իշխող կուսակցության։
Հարոն Ադիբեկյանը սրա պատասխանն ունի. Մարդարարածը պարտվել չի սիրում։ Ուզում են հաղթողների բանակումը հայտնվեն։ Հայ ընտրողը մի հատկություն էլ ունի, ուշադրություն չի դարձնում կուսակցությունների ծրագրերին, նրա համար բրենդ է առաջնորդը։ Առաջնորդներին ավելի լավ գիտեն, քան կուսակցություններին։ Այնուամենայնիվ հարցմանը մասնակցած քաղաքացիների 40%-ը վստահ է, որ կլինեն լուրջ խախտումներ, 36.6%-ը թեթև խախտումների հույս ունի, 17%-ը արդար ընտրությունների հավատով է ընտրելու, սոցիոմետրի ղեկավարը ամփոփեց։ Կեսից ավելը վստահ են, որ ընտրությունները կլինեն արդարացի և նրանց մասնակցությունը ունի իմաստ։ Ահարոն Ադիբեկյանը վստահեցրեց, իր հարցումներում սխալի հավանականությունը չնչին է 2%, եղանակը տաքանա, մի հարցում էլ կանի։ Սուսան Բադալյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Արդեն 2 տասնամյակ է անցել Խոջալու իրադարձություններից։ Քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանն ու Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանն այսօր փորձել են հասկանալ, թե ինչ է փոխվել այդ տարիների ընթացքում հայ ժողովրդի հոգեբանության մեջ և որքանով է մեծ հակամարտությունների կարգավորման հարցում մեր հասարակության ներգրավվածությունը։ Ըստ քաղաքագետի, ադրբեջանական հասարակությունն ու մենք տարբեր կերպ ենք ներքաշված հակամարտության մեջ։ Մենք հաճախ ստիպված ենք լինում միջազգային ֆորումներում փաստել, որ ադրբեջանական կողմը զանգվածաբար է մասնակցել շրջափակմանը։ Ադրբեջանական կողմի համար առանձնանում է ամբոխի կատեգորիան։ Հայ հասարակությունը ազնվիրաբար է պայքարում պատերազմական գործողությունների ժամանակ, բայց դրանց ավարտից անմիջապես հետո հայերից թվում է, թե հակամարտությունն էլ է ավարտված։ Թե Մանասյանը և թե Բլեյանը վստահեցրել են, որ այս ուղղությամբ մեր հասարակությունը դեռ անելիք ունի և որ հակամարտության կարգավորման ավարտը պահանջում է հասարակական համերաշխության առավել ակտիվ դրսևորում, հատկապես համացանցում։ Համացանցում պետք է այս թեմայով հաղթել, պետք է կարողանալ լրագրողական հնարքներ ձևավորել, քարոշական հնարքներ ստեղծել այդ գործը հաջողությամբ ավարտելու համար, բացի այդ պետական դիվանագիտությունը, դա էլ մի ուրիշ ձևն է, ժողովրդական դիվանագիտություն։ Հիմա առաջ պետք է գցել ճանաչման հարց, ինչպես անել, որ այսօրվա Ադրբեջանը, դրա համար նախ հարգանքով պետք է վերաբերենք իրար նկատմամբ։ Ծանոթ պետք է նախ և առաջ մենք ճանաչենք այսօրվա Ադրբեջանը իր իրողություններով, ոչ թե լսելով, ոչ թե անեցքով։ Մի տեղեկություն միջազգային լրահոսից։ Մահապորձ Աբխազիայի նախագահ Ալեքսանդր Անկվաբի դեմ սպանվել է նրա թիկնապաններից մեկը, երեքը ծանր վիճակում են։ Ինքը, Անկվաբը, փրկվել է։ Ալեքսանդր Անկվաբի վրա հանցագործները հարձակվել են Գուդաուդի շրջանում, Սուխում վերադարձի ճանապարհին։ Աբեկչները պայթեցրել են ճանապարհին տեղակայված հեռակառավարվող ռումբը, այնուհետև նռնականետերից և հրանոթներից գնդակոծել ավտոշարասյունը, որի մեքենաներից մեկն ամբողջությամբ այրվել։ Մահապորձից հետո Աբխազիայի ուժային կառույցները երկրի ամբողջ տարածքում սկսել են հանցագործների բացահայտման հատուկ գործողություն։ Աբեկիչներին հայտաբերելու համար ներգրավել են ռազմական ուղղաթիռները։ Ռուսաստանը տեղի ունեցածը համարել է Աբխազիայի իրավիճակն ապակայունացնելու և խորհրդարանի ընտրությունները տապալելու փորձ։ Ալեքսանդր Անկվաբի նկատմամբ իրականացվել է 6 մահապորձ։ Փետրվարի 10-ից մինչև 22-ը Թումո ստեղծարար նորարարական կենտրոնում 12-ից 18 տարեկան 60 պատանիներ մասնակցել են հատուկ կազմակերպված Թումո ռոբոտիկս դասընթացին։ Իսպանիայից հատուկ հրավիրված մասնագետ ճարտարապետը պատանիներին ծանոթացրել է ռոբոտների ծրագրավորման գործում, սենսորների տարբեր տեսակներին և դրանց կիրառմանը ծրագրավորման ժամանակ։ Մի քանի խմբերի բաժանված պատանիները կառուցել են ռոբոտներ և դրանց համար գրել ծրագրեր։ Ինչպես նշել են կազմակերպիչները, այս ամենը հնարավորություն է տալիս պատանիներին զարգացնել իրենց կարողությունները, հատկապես ռոբոտաշինության և ծրագրավորման գործում։ It's not a competition at all. Այստեղ հաղթողներ կամ պարտվողներ չկան, սա մրցույթ չէր, ուղղակի երեխաներին պետք է սովորեցնել ճիշտ ուղով շարժվել։ Նրանք բոլորն էլ կարողացան քիչ թե շատ ճիշտ ծրագրավորում սովորել և սա դեռ սկիզբն է։ 10 օրում մենք տարբեր ձևերի ծրագրեր ենք գրել և աշխատացրել ենք։ Հովեր պետական կամերային երգչախումբը տոնում է գործունեության 20-ամյակը։ Հայաստանն ու հայ երաժշտությունը հովեր առաջին անգամ աշխարհին ներկայացրել է 1997 թվականին իտալական Արեցո քաղաքում անցկացվող միջազգային երգչախմբային փառատոնին։ Այնուհետև հովերը տպավորիչ ելույթներով հանդես եկավ Ֆրանսիայի, Ավստրիայի, Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի հեղինակավոր մրցույթներում և փառատոններում։ Երգչախմբը թողարկել է 7 ձայնասկավարակ։ Հովերնի հոբելյանական հանդիսությանը երգչախմբի երկրպագուններին նվիրեց հայ և միջազգային դասականների ստեղծագործությունների կատարումներ։ Տոնական համերգին հետևել է հանրապետության առաջին տիկինը։ Հովերի գեղարվեստական ղեկավարը խոստովանել է, որ իր ջանքերն ամբողջությամբ ուղղված են նրան, որ երգչախումբը միատիպ երաժշտություն չմատուցի հանդիսատեսին։
իմ ամբողջ ջանքերը այսօր ուղղված են նրան, որպեսզի ես պահպանեմ հովերի ներքին նրբությունը, որպեսզի նրան ոգին մնա թրթռուն եւ ընդհանրապես ինքը լինի կենթանի, ապրող եւ հետաքրքիր օրգանիզմ, չկարծրանա ամենակարևորը։ Ես հովերի ժամապահն եմ ընդամենը։ Հաջորդ տեղեկությունը Միացյալ Նահանգներից է։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման հերթական անգամ չի դիմացել հանրության առաջ երկելու գայթակղության։ Նախագահը բլյուզի մեծարման երեկոյի բացման հայտարարել է, թե բլյուզը մարդկանց հոգու նուրբ լարերին է դիպչում։ Համերգի սկզբում Միացյալ Նահանգների նախագահն ու առաջին տիկինը երաժշտության ռիթմին համահունչ շարժումներ են արել, ձայնակցել երկիչներին։ Այնուհետև Բարակ Օբաման միացել է աշխարհահռչակ բլյուզ երաժիշտներ Բիբի Քինգին և Միք Ջագերին և երգել Չիկագոյի մասին։ Մեր երեկոյան եթերում ֆուտբոլի չեմպիոնների լիգայի հերթական հանդիպումն է։ Մարսել Ինտեր խաղին կարող եք հետևել 23:30-ին։ Իսկ մինչ այդ մեր եթերում առաջին հարցազրույցն է։ Եվրամիությունը Հայաստանի հետ ազատ առևտրի շուրջ բանակցություններ է սկսում։ Դրանք ենթադրում են առավել բարենպաստ պայմաններով մուտք եվրոպական ավելի քան 500 միլիոն սպառող ունեցող միասնական շուկա։ Ինչ ծավալի աշխատանք դեռ պետք է կատարել, որն է բանակցությունների ավարտի հավանական ժամկետը։ Հարցազրույցում կլսենք Հայաստանի արտգործնախարարի տեղակալին Զորապ Մնացականյանին, ես սպասում եմ այսօր 23:15-ին։ Մինչ այդ ժամը։